Խորհրդարանի փոխնախագահ ազգային ժողովի նախագահի լիազորությունները կատարող Հակոբ Արշակյանը մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանին ներկայացրել է պաշտպանի աշխատակազմին նոր պաշտպանի լիազորությունների կատարմանն անցնելու առիթով։ Հակոբ Արշակյանը ողջունել է մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչներին։ 2018 թվականի հեղափոխությունից հետո Հայաստանում մարդու իրավունքների ժողովրդավարության քաղաքացիների ընտրական իրավունքների կարելի ասել, որ համակարգային հեղափոխական փոփոխություններ են եղել եւ ներկա քաղաքական իշխանությունը ջատագովն է Հայաստանում դեմոկրատական համակարգի, մարդու իրավունքների պաշտպանության ընտրական համակարգի, ինչպես նաեւ դատաիրավական համակարգի այս համատեքստում փոփոխությունների եւ բարեփոխումների, եւ այս առումով մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունը և գրասենյակի պրոֆեսիոնալ անաչար գործունեությունը չափից դուրս կարևորում ենք։ Հակոբ Արշակյանը նշել է, որ Քրիստինե Գրիգորյանն օժտված է մարդկային լավագույն հատկանիշներով, անաչար ու պատասխանատու է իր աշխատանքի նկատմամբ։ Ես ցանկանում եմ շնորհավորել Հայտիկին Գրիգորյան ձեզ ընտրվելու կապակցությամբ և հաջողություններ մաղթել ձեր հետագա աշխատանքում ի նպաստ մեր պետության, մարդու իրավունքների պաշտպանության և լավագույն արժեքների պահպանության։ Քրիստինե Գրիգորյանը շնորհակալություն է հայտնել Հակոբ Արշակյանին իրեն ներկայացնելու համար։ Նորընտիր պաշտպանը նշել է, որ ինստիտուտի զարգացման ու շարունակական կայացման համար դեռևս անելիքներ կան։ Քրիստինե Գրիգորյանը շեշտել է օրենսդիր մարմնի հետ արդյունավետ համագործակցության կարևորությունը։